400-ը հիշում եմ Մեդիամաքսում կա հրապարակում, որտեղ ինքը մեկնաբանում է 0038 հրամանը եւ ասում է, որ սամանում լարված էր եւ այդն հայտ հաստատ տվելու է, դրա համար այդ հրամանը արձակ տվել։ Հիմա ինչպես է Քոչարյանի պաշտոնական, այսպես ասենք, քարտուղարը ներկայացուցիչ այդպեսի հայտարարություն անում, իսկ Քոչարյանն ասում, ես տեղյակ չեմ այդ հրամանից, թե ինչպես է արձակ տվել։ Ես ծանոթ չեմ այս բանին Մեդիամաքսում Վիկտորի հայտարարության հետ, խոսք եմ տալիս ծանոթանամ ու քննարկենք։ Տեսանյութը, որը պատրաստում եք ներկայացնել, որպեսզի դա տանում զննվի, որտեղ ցուցարարը կրակել է ոստիկանների ուղղությամբ։ Դա երբևէ քննության առարկա դարձել է այս տեսանյութը, թե չէ, այս բանը կունենք տեղեկություն։ Ես տեղեկություն չունեմ, արդյոք դա դարձել է քննության առարկա, թե չէ, տեղյակ տեսանյութը ներկայացված է եղել ի հավելումն բազմաթիվ այլ ապացույցների ցույց տալու համար, որ առնվազն ամսի 1-ի 3-օյան ցույցը չի եղել խաղաղ, չեմ քննարկում, այստեղ նաև դա շատ մեծ մանիպուլյացիա տեղի ունենում, երբ որ ասում են խաղաղ ցույցերը ցրվել են։ Կա երկու process, կա ամսի 21-22-ից միջև ամսի 1-ի առավոտյան գործընթաց եւ կա ամսի 1-ի 3-օյան գործընթաց, ընդ որում նորից չեմ ուզում քննարկեմ, ովքեր են մեղավոր, որ այդ երևույթը տեղի ունեցել, այսինքն մեղավորները պետք է քննվեն, հասկանան, եւ եթե կա մեղավորներ, մեղավորները պատասխանատվության ենթարկեն, բայց ակնհայտ է, որ ամսի 1-ի 3-օյան ցույցը խաղաղ չի եղել։ Եվ դա հաստատված է բազմաթիվ քրեական գործերով, ընդ որում որպեսի քաղաքացի չբարձրանա, որ այդ քրեական գործերը այսպես ասած արկված են, մի մասը արագացված դատաքննության բան, մի մասը մարդիկ ընդունել են, համացանցում կա բազմաթիվ ձայնագրություններ, հեռախոսով ձայնագրություններ, դատական լիստի արձանագրություններ, որտեղ երևում է ինչպես են քննարկում են առնվազն խանութ թալանելու, խանութից ինչ որ ապրանք տանելու մասին, կվերաբացվեն շատ լավ, դա չի նշանակում, որ այդ գործերի վերաբացումը, այսինքն մենք պետք է անցնենք, որտեղ չկա երկու կողմ, միշտ կա պետություն քաղաքացի հարաբերություններ, կային մարդիկ պետության դեմ ու էլի կա մարդ պետության դեմ, մեկավոր վերջում այդ ես գործը, այսինքն այն փաստը, որ այդ գործերը եվրոպական դատարանը վերաբերում է եւ վերաբացում են, չի բացառում, որ այդ գործն էլ է գնալու եվրոպական դատարան ու էլի վերաբացվի, հույս ունենք, որ դրան չի հասնի։ Բանը մարտի 1-ին Հովերտոցյանը փաստացի դեռևս երկրի ղեկավարն է նախագահով, այսինքն մարտի 1-ից հետո անգամ երբ որ իրադարձությունները եղել էին, դուք պնդում եք, որ Քոչարյանը չծանոթացավ այդ 0038 հրամանը։ Ահա հենց հետո որ ամբողջ էությունը խնդրի, որ ամսի այդ 0038 կամ որ համարը կորեն այդ հրամանը, որևէ առնչություն չունի մարտի 1-ի մարտի 1-ի 3-օյան հետ։ Մարտի 1-ի 3-օյան եղել է արտակարգ դրություն մտցնելու հրամանագիր, որը մարտի 2-ին սահմանադրության ուժով հրավիրված, օրենքի ուժով հրավիրված ազգային ժողովի նիստին քննարկվել է, ազգային ժողովը ունենալով հնարավորություն վերացնել սահմանապակումը կամ սահմանապակումների մի մասը չի վերացրել։ Հետագա 20 օրվա ընթացքում տվյալ սահմանապակումները մի մասը փոխվել, վերացվել ու 20 օր հետո իրենք ամբողջությամբ վերացվել են։ Արտակարգ դրություն է մտցվել Երևան քաղաքում։ Ամսի 1-ի դրությունը եւ ամսի 1-ի եւ դրան հաջորդող ամբողջ գործընթացը 0038 կամ որևէ այլ համարի պաշտպանության նախարարի հրամանով կարգավորվող գործողություն չի։ Հենց այդ մեթոդոլոգիական ասեմ, թե ոնց ասեմ, շփալը եւ այդ այդ փորձը, որ փորձ է կատարվում ամսի 23-ի խորհրդակցությունը կապել ամսի 1-ի եւ դրան հաջորդող գործընթացների հետ, բայց դրանք իրարից ամբողջությամբ անկախ երկու գործընթացներ են, ես կսկսեմ։ Բայց հայտարարությունը սիմվոլներին, այսպես որպես մարտկաններ օգտագործել են օլիգարխների ունեցվածք այդ օրերին պաշտպանելու համար, ինչից ակնհայտ է դառնում, որ այն ամենայնիվ հենց այդ օրերին էլ մասնակցություն եղել է։ Ցուցվի քննարկենք, ինձ հայտնի չի նման երևույթ, բացի գրենք եմ մաճան ասենց ցույց տալ, որը դենց էլ չհասկացանք դա ինչ մաճան էր, որովհետև ես ոնց ասեմ, գործընթացը հետևյալն է, քննությունը արվում է, քննության ավարտին, երբ որ արդեն որոշում է ընդունում մեղադրական իրականացությունը հաստատել, տրվում է համապատասխան նյութերը, և երբ տրվում է ժամանակ ծանոթանալու, եթե չի հաստատվում մեղադրական իրականացությունը, արդարացման որոշումը համապատասխանաբար նույնպես այդ մասը ծավալում է։